Շնորհակալություն, պարոն Միրզյան, Լիլիթ Մինասյան համեցեք։ Շնորհակալություն, հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Մեծագույն վարչապետ, հարցս վերաբերում է խաղաղության պայմանագրին, ինչպես գիտենք բոլորս, վերջերս Հայաստանը առաջարկ է ուղարկել Ադրբեջանին այն չհամաձայնեցված 3 կետերը թողնել հետագա բանակցություններին և խաղաղության պայմանագիրը ստորագրել արդեն իսկ համաձայնեցված 13 կետերով։ Ադրբեջանական կողմը արձագանքելով այս առաջարկին ասել է, ոչնայած որ խաղաղության պայմանագրի 80%-ը արդեն իսկ համաձայնեցված է, անընդունելի են համարում չհամաձայնեցված կետերով պայմանագրից հանել, հեռացնել մյուս կետերը։ Ինչպիսին է ձեր դիրքորոշումը այս հարցում, շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, բայց պիտի ասեմ, որ նախ միջև հարցին պատասխանել, ուղղակի ճշգրտելու անհրաժեշտություն կա, որովհետև այդ թվաբանությունը շատ կարևոր է, որ ճիշտ արձանագրենք։ Խոսքը հետևյալի մասին է, մենք ասել ենք, որ կա 13 հոդված, որոնք ամբողջությամբ պաշտոնապես համաձայնեցված են խաղաղության պայմանագրի նախագծում։ Նախաբանը ամբողջությամբ համաձայնեցված է, թղթի վերնագիրը ամբողջությամբ համաձայնեցված է, եվս 3 հոդված մասնակի է համաձայնեցված, այսինքն հոդվածում կան մասեր, կան նախադասություն, որ համաձայնեցված է, կան նախադասություն, որ համաձայնեցված չէ, կա եվս 1 հոդված, որ ընդհանրապես համաձայնեցված չէ։ Այսինքն ես ուզում եմ ես իմիջայլոց այսօր նաև հարցու պատասխանին պատրաստվելիս բացեցի, նայեցի, օրինակ ամենասկզբում երկրորդ, երրորդ խմբագրությունները խաղաղության պայմանագրի ունեցել են 18 հոդված, այսինքն ինչ-որ հոդվածներ դուրս է եկել, օրինակ Ադրբեջան ինքը հայտարարեց կոմունիկացիաների հոդվածի դուրս գալու մասին, այսինքն մնացել են 17-ը։ Սա կարևոր է, որովհետև մենք չընկալենք, թե ի սկզբանե նախագիծը ձևավորված է 30 հոդվածից, հիմա մենք ասում ենք, եկեք այդ 30 հոդվածի կեսը հանենք։ Հիմա մենք ինչ ենք ասում։ Ասում ենք, այն ինչ որ համաձայնեցված է, այդ համաձայնեցվածը ըստ էության անդրադառնում է առանցքային անկյունաքարային բովանդակության երկու պետությունների հարաբերության հիմնարար սկզբունքների։ Եկեք այդ ստորագրենք և շահունակենք այլ հարցերի վերաբերյալ քննարկումը, որովհետև հենց համաձայնեցված հոդված կա այս պայի նախագծում, որ ասում է, կա մեխանիզմ, որը այս պայմանագրի իրականացման ընթացքի շուրջ կոմերը անդադ կոնսուլտացիաների մեջ են լինելու, կամ հանձնաժողովի նման մարմին է լինելու, և պլյուս դիվանագիտական հարաբերությունների հաստատում է ենթադրում։ Հիմա ադրբեջանական կողմը ասում է, որ չէ, կարևոր հարցեր կան, որոնք պետք է արտահայտվեն։ Մեր հարցը հետևյալն է, իսկ երբ որ մենք ենթադրենք այդ կարևոր հարցերը արտահայտենք, էլ չեն լինելու կարևոր հարցեր, այսինքն մենք դրանով կարևոր հարցերի ամբողջ ցանկը սպառելու ենք, թե չէ։ Փաստ է, որ աշխարհում չկա այնպիսի պայմանագիր խաղաղության, ոչ խաղաղության, որը բոլոր հարցերին պատասխան է տալիս, այսինքն ինչպիսին է լինի, եթե նույնիսկ 40-50-60-80 հոդված ունեն այդ պայմանագիրը, միևնույնն է, ինքը բոլոր կարևոր հարցերին պատասխան չի տալու, այլ միշտ էլ երկրները շարունակում են իրենց հարաբերությունների զարգացումը և քննարկումը։ Մենք ասում ենք հետևյալը, ինչ որ համաձայնեցված է, իսկ ֆունդամենտալ շատ կարևոր դրույթներ համաձայնեցված է, ստորագրենք և գնանք առաջ։ Եթե կանխավարկածը այն լինի, որ չէ, բոլոր կարևոր հարցերը պետք է լուծենք, նոր ստորագրենք, այդ նշանակում է, որ մենք երբեք չենք ստորագրի, որովհետև եթե ևս 4 կարևոր հարցի շուրջ գանք համաձայնության այդտեղ, միևնույնն է, կմնա էլի 4 կարևոր հարց, որը դեռ կարիք կլինի համաձայնել, եթե 4-ն էլ համաձայնեցնեն, էլի 4 հարց կլինի, որը միշտ 4 հարց կլինի, այսօր աշխարհի բոլոր երկրների հետ, կամ այն երկրների հետ, որոնց հետ մենք հարաբերություններ ունենք երկարատև, բոլոր երկրների հետ հարաբերություններում կա 4, 5, 6, 10, 15, 20 հարց, որ դեռ պետք է համաձայնեցնեն։ Արձագանք։